Մարդկային ինչ-որ հարցեր լուծել։ Այո։ Ու ես ուզում եմ, որ այսօր հայ ազգը հավատա։ Ամիսներով լռել են այս ամեն ինչին, ձեն չենք անել։ Արցախյան պատերազմի մասնակից հրամանատար մեր ախպերն է Արմենը։ Վերածվել է ժողովրդի ամբողջի։ Այսօր հայրենիքի ձեռներիցս գնում է ու ամեն տեղ կանգնում են, ցած կրծքերի խփում են, ասում են մենք հայ ենք։ Առանց հայրենիքի ինչ հա։ Ճիշտ ես։ Ճիշտ ես։ Ուղղակի հայը կորցրել է իր ինքնությունը։ Ես մենակ կոչ եմ անում վերականգնել, թող բոլորը մի մարդու պես դուրս գան գանստեղ։ Ամեն օր, ամեն գիշեր դուք կանգնեք։ Հավատացեք ձեր աշխատանքից, ձեր ընտանիքից բացի ավելի թանկ բան եք կորցրել։ Սենց անպատրաստից եկել ենք ժողովուրդ ջան, էս է հիմա։ Երկիրը ազգը կորցրելուց հետո մենք ով ենք։ Ցիգան։ Ցիգանից բետար։ Առանց հայրենիքի հեչ բան է։ Մաս տալիս են, իմ համար կարևոր չի անունները ովքեր են։ Թկած ունենամ նրանց վրա։ Նրանք չեն այդ հայրենիքը մեզ ժառանգել կամ նրանց դավաճան ծանողները չեն ժառանգել։ Մեր հարազատները մեր աղերն են ժառանգել։ Ու մենք գիտենք ինչ արժեքով այդ ամենը մեզ ասում։ Իմ միակ կոչն է նա, որ բոլորս մի մարդու պես այստեղ Լոս Անջելեսում շատ զարմանալի, եթե ես ուզում եմ, որ բոլորը հայտարարեն։ Եթե հրաժարվել են հայ լինելուց, թող ասեն մենք հրաժարվել ենք, մենք մնացել ենք ես 100 ես։ 100-ով դեր կանգնեն մեր երկրի մասին։ Իսկ եթե շատերն ես դեռ չգիտեն, որ սենց բան գոյություն ունի, խնդրում եմ տեղ հասցրել։ Տարածեք ինչ-որ ձևով, որ հասկանան, լսեն մարդիկ կամ մասնակցեն։ Մենք ստեղի չենք գնալու ամեն օր տեղ կանգնելին, մինչև մեզ պատասխան չտան, ինչ է կատարվում մեր երկրի։ Ասենք մենք հեռու ենք երկրից, չի նշանակում մենք երկրիտերը չենք։ Այո։ Մենք օտարության մեջ ստեղ ապրելով, աշխատել ապրելով մեր երկիրն ենք ծաղկած։ Հասկանալով, որ երկիրում ասենք չենք կանել, անենք ուժով կարենք դուրսից անել։ Հիմա չեմ հասկանում, մեր երկրի մեր ձեռից վերցնում են ու ասենք մեզը չեն հարցնում, հա մենք։ Ոնց որ չհարցրեցին, ստորագրեցին, հանձնեցին երկրի մի մասը, հիմա էլ անցել են մի հատ գերագույն մասի։ Բայց ինչի ենք ասում ստորագրեցին, կոնկրետ անուններ կան։ Հա։ Իսկ հա, գիտենք ով է ստորագրել։ Դե ուրեմն այդ մարդուն պետք է շպրտել։ Սադանա Նիկոլ։ Նիկոլը եւ Արմենը։ Դու մի մոռացեք պրեզիդենտը։ Մենք պահանջ ունենք, այդ պահանջին պատասխանը պետք։ Իսկ կարևոր չի, իրանք դիպլոմատներ են, իրանք եկա, թող մի հատ կառավարությունից, իշխանությունից մարդ նստեցնե սամալյոտը, իրենք շատ լավ կարողանում են, անում են։ Թող ուղարկեն մեկստեղ մեզ պատասխան տան։ Թքածուն է։ Լոս Անջելեսի հայությանը թող պատասխան տան, ինչ են անում մեր երկրի հետ։ Եթե չեն կարող, մենք գնանք մեր երկրի տեղ կանգնենք։ Զինվորել ունենք, բանակել ունենք, կամավորել ունենք։ Եթե չունեն, չեն կարող, մենք գնանք տեղ կանգնենք մեր երկրի։ Քանի իրանց դուրս չշպրտեք, ոչ մի բան չեք կարող։ Այդ որ բա Զենքերը հավաքում ասում։ Չեն կարող չթողել, թող մեզ ասեն մենք չենք կարող, մենք գնացած հարցերը Իսկական ասեք պատրաստել ամեն ինչի չեն կարող մեր հետ հաշվի չնստել։ Իրանց պետքա դուրս շպրտելը տեղից, հասկանում եք, չէ՞։ Հասկանում եմ, բայց ասածս էնա, որ մեր նպատակն է, որ Նիկոլը օր առաջ դուրս շպրտվի տեղից, հասկացեք։ Նիկոլը եւ Արմեն Սարգսյանը, երկուսը։ Ամեն մի հայ ստեղ Լոս Անջելեսում պետք է տանը չնստի։ Եվ ստեղ եւ ընդեղ։ Եվ հեռուստատեսությամբ կամ հեռախոսով նայ ես ամեն ինչը։ Պետք է դա մասնակցեն։ Եթե ուզում եք երկիրը չկորցնենք, այդ չեմ խոսում ապագայի մասին, գոնե եղածը չկորցնենք հələ այսօր։ Ուրեմն պետք է ոչ մեկ չնստի տանը։ Այսօր ոնց ենք մենք եկել, բայց չեմ հասկանում։ Այս ամբողջ 10 միլիոնից ազգից մնացել ենք այսքան։ Հասկանում եք, ինչքան եկել ենք այսքան։ Ու այն զինվորը, որ ասենք զենքը ձեռը հրաման չունի կրակելու թույլ, լավ որ մտնում է իրաց։ Այո, եւ ով է դա անում։ Էս է, գա մնացել 10 միլիոն։ Մեր պահանջը պետք է լինի, այդ կառավարությունը պետք է դուրս շպրտել, հասկացեք։ Քանի դրանք նստած են այդտեղ, նա հողատա։ Համաձայն եմ, Ես ասեմ մի բայց դրանց հեռացնելու մի հատ ձևը, եթե չեղան, Ալիևը կանգնելու, չգիտեմ ինչ կան։ համաձայն եմ, դրանց մի հատ ձևը, ելի եմ կրկնով, բոլորս մի մարդու պես, այդտեղ հազարավոր հայություն պետք է դուրս գա կանգնի, ամեն օր։ Մեր պահանջը հստակ է։ Մեր պահանջը հստակ է։ Մենք հայրենատերը շարունակական բնույթ կրի, ամեն օր, մինչև հավաքվենք այնքան մարդ,
որ մեր հետ հաշվի նստեն։ Մենք հիմա պահանջում ենք ժողովուրդ ջան։ Ում համար պարշի մեր պահանջը, ես բոլորին ասեմ մեր պահանջը։ Ես հիմա պետք է կոնկրետ դեսպանը գա, կոնկրետ դեսպանը կամ ներքեն, կամ հաստատեն ինչա կատարվում Հայաստանում։ Հաստատելու դեպքում մեզ պետք է հասկանանք, մեզ սիրում են Չէ, մենք ուրեմն մեզ փաստեր մեզ չեն կարող կխափեն հասկանալի է սուտա մեզ խափել են հանրազրույցով մենք այդ շարունակում ենք խափել բայց մեզ պետք է հիմա կոնկրետ հասկանալ խափում են մենք բոլորս հասկանում ենք որ մեզ խափեցին ուրեմն պահանջ ենք դնում որ ասենք մենք խոսքի 20 հոգով գալիս ենք կամ 30 հոգով գալիս ենք պարտավորվում ենք մենք զինենք մեզ զինեք իհարկե ոչ Դե մենք մեր զենքը կբերենք, մեր ասածը է դա։ Չէ, հիմա լավ, հիմա ամեն մեկս հասկանալի է։ Մենք հիմա ամեն մեկս մենք մեզ հարց տանք, մեր հարցին պատասխանենք, 100% ոչ մի բան չենք անի։ Եկեք մենք մեզ հարց տանք ու մեր հարցին չպատասխանենք։ Մեր տված հարցը ուղղենք այն մարդկանց, որ ուղղած է մեր հարցը։ Եվ որ ասենք մեր հարցին չեն պատասխանի լիովին ինչի համար որ մենք հավաքվել ենք, մենք արդեն հետագա քայլերը այսպես բոլոր հայերով կորոշենք, բոլոր այս մեր ընտանիքով կորոշենք։ Հիմա մենք բաբանք ենք գնում, ծայրահեղության անդունդի եզին ենք կայ, ուրիշ ճանապարհ չկա։ Ինքովից ասեմ ցավը տամ, ես մերի իմ սրտով խոսում ես, հոգովս ոնց որ ասենք սաղի հոգիների մեջ ես ընդեմ դուքերի հոգուս ձեր ցավը տամ։ Մեսի պատասխան տվող չկա։ Ուրիշ բան էլ ուզենաս պատասխան խնդրես մերին կյանքի։ Հայց, ցավը տամ։ Լավ, դեպքում մենք ինչ ենք պատրաստ։ Մենք ինք բոլորին կազմակերպելու եւ ուրիշ բան չկա։ Էշ մարդուս միս ոնց որ թուրքին այնտեղ շատ լավ գրել են թուրքը դրսից Նիկոլը ներսից։ Հասկանալ, պատասխանը լսելուց հետո որ մեր հետագա քայլերը իմանան։ Պատասխանը չի տա կամ սուտ Չի տա, սուտ կխոսում Այս գրածը Լոս Անջելեսում ամենաճիշտ արտահայտությունն է որ հանդիպել եմ։ Այս 3 տարվա մեջ որ Հայաստանում չեմ ուստեղ եմ։ Սրանից այն ճիշտ բան չի եղել։ Մնացած մուտիտները հալաջանական մուտիտներ են։ Նիկոլի քիսոներն են նստել Լոս Անջելես։ Սա Լոս Անջելեսը նյուզն ու մեդիան, սա Նիկոլի քիսոներն են։ Մենք արդեն իմանանք ու կարող ենք հայտարարություն։ Շիզոֆրենիկը անգլիսին չի կարա տես նորմալ մարդ չի կարա։ Լոս Անջելեսը։ Հենց ասում են բանի ժամանակ Սիրի կանսելի վաղ ժամանակ ասում ինչի ամերիկան զորքեր չի մտցնում Հայաստան ասում նույն ձև ոնց որ Իրաք։ Նույն ձև ոնց որ Իրաք ասում։ Մենք ես ուզում ցավը։ Ես կտամ քեզ։ Այսքան մարդու մեջ խոսք եմ տալի, ես քեզ անձամբ զենք կտամ։ Ու ով 15 հոգու ես կզինեմ Հայաստանում։ Դրա մասին ավելի լավ ասեմ չասեմ։ Ախր հարցեր մա 15 հոգով գնալ գրվելը չի։ Հարցը լայվ մի արեք եթե ասես բան։ Կթողեն։ Չի թողողին էլ կանենք իշու։ Նպատակը բոլորս էլ լավ հասկանում ենք ինչի ենք այսօր եկել ստեղ։ Այսինքն այն մտահոգությունը որ մեզ հանրապետությունից բերել է ստեղ կանգնեցել է փողոցում բոլորս էլ շատ լավ հասկանում ենք։ Ուրեմն այսօր մեր հայրենիքը մեր ձեռից գնում է, որովհետեւ երեխա չենք, ինչքան կարանք մենք մեզ խափենք։ Ինչքան կարանք մենք ասենք նայենք այդ ամեն ինչը տեսնենք ու ասենք լավ է մեկը սուտ ասեց, մյուսը սուտ ասեց, լավ վերջում վերջի հաջորդ տենում ենք էլի այստեղ ես գոնե 10 ընտանիք գիտեմ, որ այդ սահմանամերձ գյուղերում ապրում են Հայաստանի սահմանի մասնակցություն, արձակություն։ Այդ մարդկանց բարեկամները իրանց ունեցած կապած փախնում են գյուղից։ Այդ դատարկելը ոնց են դատարկում, այսինքն ոնց են մեզ հանձնում, մեր երկիրը ոնց է մեր ձեռից ներցնում։ Լավ, մի բան կարամ առաջարկեմ։ Ուրեմն գոյություն ունի մեր ցանկությունից բացի օրենսդրություն, սահմանադրություն եւ միջազգային սահման։ Մենք պետք է անպայման ինչ որ կառուցում ենք, օգտվենք այդ կետերի հիման վրա։ Օրինակ, ըստ մեր օրենսդրության իրավունք չկա զինվորին արգելել կրակել, երբ որ զինվորի վրա հարձակվում է դեպքում հարցակման տարածքի մեջ արկա։ Դա մեկ։
Երկրորդը մեր նպատակը է ամենակարևորը։ Մենք պետք է ստիպենք Ամերիկային ճանաչի Ադրբեջանին որպես ագրեսոր։ Ագրեսոր ճանաչելու դեպքում իրավաբանորեն օրենքով փոխվում է Ադրբեջանի իրավիճակը։ Ցանկացած ագրեսորի դեպքում ցանկացած բնակիչ իրավունքից զենք բեկարու եւ պաշտպանվելու։ 44-ով խնդրեցինք, պահանջեցինք, գոռացինք, Էմա գոյություն ուներ իրավաբան այլ։ Եվախ ավելի դաժան էր, եվախ պատերազմ Ինչ օրենք, մորենք, այ ախպեր։ Հայաստանը ու թողեք թող խոսա էլի։ մենք ինքներս չճանաչեցինք Ղարաբաղը որպես կապ անկախ կամերը։ Այո, Թողեք։ Հարգենք իրար էլի։ Փաշյանը կայնը Ղարաբաղում ասեց Հայաստանը Ղարաբաղն է ու վերջ, բացի վրա գրի։ Թողենք էլի թողեք։ Վրա գրի, Если ռուսի խոսն ասում է սամա Արմենիայի պրեզնալա նեզավիսիմաստ բայց հավը տանիմ հայնոր թողնին կուզես ես ռասիստская ֆեդերացիա պրեզնատոր Հայաստանը ես ինչի մասին է Ոսկո, պետք է գրավոր։ Որտեվ ռուսական շպիոններ են ընկել։ Գաղութացված երկիր անգեր, ապա գաղութացում պետք է լինի, ուրիշ բան չկա Հայաստանում։ Ֆուֆլո բաներ են մնացած թեմաները։ Ռուսաստանի դեսպանատունը դաժե պետք է հանել Հայաստանից, ինչ բազաներ են։ Միապե թողեք վերջացնել էլի խոսքը ամոսա։ Շատ ներողություն, ստեղ չենք եկել մենք քաղաքականություն կամ քննարկել։ Չէ, լավ չունի։ ոչ դուշման ենք ոչ Ես ցավը տանեմ ստեղ մեր ընկերը որ ասում է, ես ասեմ կիսվում է, էլի։ Չենք եկել ոչ մի այս քաղաքական հարթակ չի, ոչ էլ բանը, չենք եկել մենք քաղաքական։ Ախպեր, բայց քիչ պետք չի վախենալ դրան։ Այսօր մեզ պետք է հայությունը դուրս գա։ ապրես, ճիշտ այդ Այսօր ամենալավ մեզ ճիշտ պետք է քայլը։ հայությունը դուրս գա, որ դու կարողանաս նոր օրինակները, քաղաքական ակցիաները կարողանաս իրականացնել։ Մեր կոչը այսօր ստեղ գալու կոչ է, որ հայությունը դուրս գա։ Ջորջան, դե այսօր այսքանը հավաքվել եք, այսօր պարզել չեն կարողանալու ավելի շատ մարդ։ Կարան կամ չէ, այսքան ուրեմն տեքնիկ ասում Այսօրվա դրությամբ ես այսօրվա դրությամբ եմ ասում բաղը, կարան կամ մեկս գոնե 2-3 հոգի ավել մարդ չենք։ Անպայման։ Դե եկեք տենց անենք, Ոչ որովհետև թե մենք կարան չէ պետք է անենք։ որտեղ մենք միջև ստեղ քանակ չհավաքենք, Մեզի լսող չկա։ Միանշան։ Նույն բանը ասում եմ ես։ Հիմա Այո, դե մենք որ եկել ենք Հիմա մենք աղը միտինգ ունենք, կարող է ժողովրդի բերենք ստեղ։ Քանիսին։ շատերը վստահ եմ, շատերը չգիտեն, շատերը հիասթափված են, շատերը Այս գործը եմ շատերի աճ։ համար սենց է։ Էլի քաղաքականությունն է պայքարը։ Զզվել եմ։ Մարդիկ ուզում են իրաց հայրենիքին տեղ։ Ոնց որ մենք բոլորս։ Ինչ պետք չէ, ոչ սուսակցություններ, ոչ իշխանավորներ, ոչ Ես հիմա Օջարյանական, ոչ Լևոնական, Սերժական, ոչ մեկից Ախպեր եկեք։ առաջարկությունը որ արեցի ժողովուրդը, որ ամեն օր ժամը 7-ից ստեղ, մինչև մենք չհասնենք հազարների։ այո։ Ու մեր խոսքը չհասցնենք տեղ։ Ասենք մեր խոսքը հասանելի չդարձնենք։ Ուզում եք այս պետությանը, ուզում եք այն պետությանը, ում ուզում եք։ Ստեղ մեր երկրի հարցն է։ Ճանաչեն Ադրբեջանին ագրեսոր, հələ չեն ճանաչում։ Հա, վաղը 7-ից բանես տունը, չէ։ Կարանք մի անգամ ստե հավաքվել։ Իմաստ չկա անգեր տունը։ Իմաստ չկա ստե պետք է հավաքվել ախպեր։ Ես վաղը միշև 9 գործ եմ իրիկունը, բայց կփորձեմ շուտ դուրս գամ։ Չէ, չի գալ։ Բայց չէ պետք է հարցնեի ինձ խնդրել։ Պետք է խնդրեի բան։ Ճիշտ է ասում, եթե հայկական կառավարությունը այսօր Ֆրանսիայի պրեզիդենտը զանգում է, Պուտինը զանգում է, խոսում է, ասում է չէ ոչ մի բան պետք չի, ոչ մի նորմալ նամակ չի դրում։ Միտը ոչ մի բան չի։ Գոյություն ունի դրսի ղեկավարություն։ Շատ պետություններ իրանց ներսի ղեկավարությունը լինելով բացված սխալ, դրսում ստեղծում են կառավարություն իրանց ազատ։ Պետությունները հաշվի նստում են ազատ կառավարության հետ, եթե իրանք ունեն Նատիրատ խոսքը։ ասամի ժամանակահատված որ նման կառավարություն ու հաշվի նստել տվյալ կառավարության
1948 թվական Իսրայել 1948 թվական Իսրայել Բա որտեղից ստեղծեցին Իսրայելը 400 Հայաստանը ինքը ասում է Կառավարություն չէին ղեկավարել բայց փաստացի բայց ով բերեց կառավարություն չկար բայց ովքեր են ախպեր ստանդարտ չարտեր բանկի բաները բերեցին բարոխները բերեցին Հա, շարունակել։ Օնը ստեղծվեց Հա, ես Հա, բայց մենք պետք է ստեղծենք այդ բաժեր Դա պետք է ալու չայությունը հասկանալ։ Թուրք է, նրանք աշխատում են, ծառայում են Թուրքի ծրագրում։ Այսօր որ Ալիևը կամ դուխում են, մտել է Հայաստան, որտեղ նա բանը Թուրք գոյություն չունի, կա թերքա բոլշևիկ Էտա Բառը խաղերի ժամանակ չի, հասկանալ Ես չեմ ասել, նժդերն ասել, ես ցիտեցի ընդամենը ժողովուրդ ջան Հա? ասած բառը խաղը ո՞րն է Նժդերն ասել թրքա կա, չկա թուրք ու ռուս, կա թրքա բոլշևիկ Չկա Հիմա ես իր ասածն եմ ասում Էտա Չնայած լիքը մարդ գիտեր ինչ ա կատարվում Հայաստանում։ Ես եղել եմ Հայաստանում մինչև դեկտեմբերի վեր։ Կատաստրոֆա էր, սպանդ էր, եւ կարող է ժողովրդի մեծ մասը չգիտեր, բայց եւ քաղաքական գործիչները, եւ հասարակական, եւ բերանները ասած, հապ, ես չգիտեմ ինչքան դավաճան կա այսօր մեր երկրում, ինչքան քրկապաշտ կա, բայց դա փաստ է։ Նրանց հո չեն պատժվում։ Մենք հավաքում ենք դրա համար, եւ Հայաստանում եւ ստեղ։ Ես նրանց Հայաստանի անդրբարձակ կսինվեն Չեն պատժում, այնտեղ կողքդ մեղավորին չեն պատժում, դրաման է խաղաճան ունենք։ Այդ ցավը տանեմ, նժդեհի ասածով տանում է խուստուպի սարի զյալլա ներքև 400 հոգու տարած չպրտեց Ուրիշ տարբեր Էտա ձևը, հա։ Մենք այսօր ոչ գնենք համալադրություն, ոչ իշխանություն նշիմա։ Այսօր մենք ունենք ստորացված ազգ։ Հիմա կոչ եմ անում աշխարհի բոլոր հայերին ու նամանավանդ Ամերիկային։ Այդ որ մեքենաների հայլիներից խաչեր են կախում, երրագույն դրոշներ են կախում, դրանով հայ չեն դառնում։ Համախմբվեք, որ մեր ձայնը լսելի դարձնենք։ Հիմա ամեն բանից կարանք խոսանք Երուսաղեմից, ես իմ Աֆրիկայից ամեն ինչից կար։ Մեզ կոնկրետ պետքա կոնկրետ քայլերի դիմել, որ մեր այդ հաշվի նստեն։ Ով պատրաստ է ամեն օր շարունակական բնույթ պետքա կրի։ Ժամը 7:30-ից ամեն օր հավաքվում ենք հյուպատոսարանի առաջ։ Այսքան բան ժողովուրդ ջան։ Այսօր էլ ով կհավաքվի առայժմ մենք չենք վերջացնում, հələ որ ստեղ ենք։ Եթե ամեն մեկը կարակ մի հոգու, երկու հոգու, 10 հոգու, 100 հոգու զանգեք, հավաքվենք, ինչքան կարանք հավաքվենք։ Ինչքան շատ ենք, այնքան մեր ձայնը ավելի լսելի է ալնելու։ Խնդրում եմ ժողովուրդ ջան, էսի բաբակա, մենք կանգնած ենք երկու ընտրության առաջ, կամ կործանվում ենք, կամ մենք մոռանում ենք, որ հայ ենք, ամբողջ աշխարհում ստորանում ենք, կամ պայքարում ենք մինչև վերջ մեր ազգի պատիվը բարձր պահելու համար։ Մենք կկռվենք էլ, պետքա հացադուլ կանենք, պետքա ինչ ասեք կանենք, որոշենք իրար հետ ամեն այս ցանով մարդկաստ է, բոլորով իրար հետ որոշենք ինչ ենք անում։ Անհատապես ամեն մեկը թոստե պատերի տակ ամեն մեկը մի բան թող չխոսա, կոնկրետի մի գաղափարի շուրջ ենք ստեղ հավաքվել, այդ մի գաղափարով շարժվենք առաջ։ Ու խնդրում եմ, եթե մեկը խոսում է ինչ-որ բան, նկարում են, ուղարկում են, թող մարդիկ չտենան, որ մենք իրար ընդհատում ենք, իրար Մենք իրար սիրում ենք ստեղ վերջ, մեկը խոսում է, բոլորս լսում ենք, բոլորի կարծիքը, սիրում եմ բոլորին, խնդրում եմ, ով ինչ կարա անի, էսի բաբան կա, կամ ես կոմ, կամ են կոմ։ Ժողովուրդ ջան, ես 3 տարի մեր տեսածի ոչ քանի որ դիպքը ինքերն ախպերն ու հիմա առաջնագծում, մանավանդ մասնի շարժը դուք ֆիլմաբանների ախպերնա շատ բաներ ձեզ գաղտնիք չի բոլորի համար, ես բայդրությամբ ես ընդհանրապես ոչ պետք է արվել, ոչ պետք է ինչ-որ ճանաչում ինչ-որ բան, իսկ պետք է առաջի բանը խոսամ, հիմա 8 հատ գյուղ էս բային, դա մեր խնդիրը, ես կոնկրետ սրա համար եմ ասում, որ 8 հատ գյուղ հիմա հայաթափել են։ Այս բայ դրությամբ հայաթափել են, զենքերը հավաքել են, համավորներին զենք չեն տալի, այս պահին, որ մարդը իր գյուղը գնա պաշտպանի, 18 տարեկան երեխեքին, որոնք զենք բռնելս չգիտեն, ծարել են առաջնագից օդը բաց, ոչ մի բան չեն տվել, ոչ բռոնի ժիլետ, ոչ կասկա, ու հրաման են տվել, որ ոչ թուրքին չկրակեն, կրակելու դեպքում, մի բոլնա կրակելու դեպքում,
նույնիսկ առանց անուն տալ, ով որ պատասխանատու է։ Դե ինի կատի ունեմ կարան, եթե 10 հոգի են, 20 հոգի են, ուրեմն բոլորը, բոլոր դավաճանները։ Էդի միանշան։ Ամբողջ հարցը հիմա նրա մեջն է, այս պայդրությամբ Ափաշկարան Նիկոլը տալիս է թուրքերին, մեր երկիրը, մեր հողը, մեր ջուրը։ Հիմա մեր բոլորիս աղերսն է, ամբողջ հայությանը պետք է մի հատ բռունցք դառնանք, մոռանանք Նիկոլա, Սերժա, չգիտեմ, սաղի մոռանում ենք, մենք հայ ենք ու քրիստոնյա ենք։ Հիմա թուրքը, որ ամբողջ կյանքում կզած է եղել մեր ոտերի տակ, հիմա գալիս է մտնում է մեր սահման, որը որ բաց է, ու մեր զինվորի վրա տայֆավատ է։ Էդի մեկ, երկրորդը Նիկոլ Փաշինյանին եմ ուղղում իմ խոսքը, խնդրում եմ տարածեք ինձ Facebook-ով բլոգ ակցեք։ Սաղի սակցը։ Սաղի սակցը։ Իրա թիմի բոլոր անդամներին բլոգ եմ գցել Facebook-ով։ Ես ոչ մի չեմ կարող մտնեմ։ 3000 զինվոր է տանում կառավարության շենքի դեմը, որ իրան պահեն բռոնի ժիլետով ֆռումը։ Իսկ սահմանը այս պայդրությամբ բաց է, մեր 18 տարեկան երեխեքը անպաշտպան մի հատ ավտոմատով կայնած է սահմանին ու հրամանա, որ չկրակեն։ Ինքը ցեղասպան թուրքի կեղտարյուն թուրք է Նիկոլը։ Մի ժամ շուտ ինքը պետք է գնա։ Ոչը շարունակեն։ 1000%։ Ու այդ ուժային կառույցների, այդ ազգային անվտանգության, զինվորականներ, ովքեր որ այտենց մաքսիմում զինված կանգնած են ու պահում են Նիկոլին, գնացեք սահման։ Այդ վաղ որ կհամարվեք դուք հայ։ Ես հասկանում եմ, ձեր մոտ սա խնդիր է Երևանում պրոբլեմ չի, սաղա դիստանցիա կները դիտացում եք ավելի շատ։ Բայց, նույն դեպքն եղավ Կարսում, երբ որ Կարսը հանձին թուրքերի, նրանց հետո լենականը հանձին թուրքերի, մտածելով որ պիտի ֆրծնեն։ Հաս թուրքը եկավ արդեն մինչև Երևան, նոր բաշապարան գարակի սադապացում, մի կերպ կայնասի։ Եկեք չհասնենք նրան, որ պետք կլի էտե կայնասնենք թուրքը։ Հիմի, ես եմ ասում օքեյ ամեջերան, պատրաստման չկա, պատրաստորական, առյատ կյանքը։ Ժողովուրդ ջան, ելեք, պահանջեք ղեկավարության այդ ամեն ինչի դուրս բանը։ Աշխատանքի ցեները, հրաժարական։ Պահանջեք, մենք Երևանում չենք։ Բայց մենք վարվում ենք ձեր համար ստե։ Հասկանում եք գործ ամեն ինչ թողած, մենք ստե պայքարում ենք ձեր համար։ Մեր խնդրանքն է դուք ըտե ձեր համար, երեք ոտի։ Ոտը թուրքը չի կայնելու, դա պատմում, անպայման։ Եվրոպայում, Ռուսաստանում, Ամերիկայում, ամբողջ աշխարհում որ այս նույն ակցիաները շարունակական մեր պատմությունը, մեր հումորիստ Վարդան Պետրոսյանը շատ լավ ասում, թուրքի զույշը ո՞րն է։ Թուրքի լավը ո՞րն է։ Հա, դե դա բանակ ցելունգերություն անել։ Այն մարդը, ով որ ասում է մենք թուրքի հետ կներեք, այն մարդը, ով որ հանդիսանում է, այսպես ասած, Հայաստանի իշխանության աթոռին լղոզված Նիկոլ Փաշինյանը, որ ասում է կարանք թուրքեր ընկերություն անենք, իրանց հետ ապրենք, սահման բացենք, իրա թիմի թրկա հպատակ պատգամավորները չակերտների մեջ կայնում ասում են Ոբշեմ ընկերներ ջան, սենց է հիմա հարցը, իրիկունը 7:30 ամեն օր գլենդելի կոնսուլատի դեմ ենք գալու, եկեք, որտև ուրիշ տարբերակ արդեն չկա, ուրիշ տարբերակ ուղղակի չկա, հավաքվենք այստեղ տենանք, հասկանանք ինչ է, ստե նիկոլական, քոչարյանական բան, չկան չի հարցը, այսինքն նիկոլականները դա չեն ելին, որտև իրա դեմ են։ Հիմա նոր բան է, եթե նիկոլական չես, քոչանական։ Հա, չէ, առավել եւս քոչարյանական չկա ստե։ Լավ, ընկերներ, կարճ ասած, ազգայինները սուտի LGBT ազգայինականներն են։ Ընկերներ, կարճ ասած տարածեք, թող իմանան ամեն օր 7:30 ստենք իրիկունը։ Դե այնքան շատանանք, միջև մեր այդ հաշվին էստեն, վերջ ուրիշ տարբերակ չկա։ Լավ մնացեք, կապի մեջ։